24 օր է Ստեփանակերտում մահացած Վերա Աղասյանի հարազատները սպասում են, երբ ի վերջո Ադրբեջանը հայ կնոջ մարմինը տեղափոխելու թույլտվություն կտա։ 70-ամյա կինը հոկտեմբերի 20-ին էր մահացել, ըստ ադրբեջանական լրատվամիջոցների սիրտն է կանգնել։ Հանգիստ, լավ սիրուն, իսկի 70 տարեկան էլ չստա, որ այդ կինը այդքան կա։ Անժելան Վերա Աղասյանի համագյուղացին է, Խրամորդում էին ապրում, հետո կինը Աղդամ էր տեղափոխվել, 4 երեխա ունի, ինչու էր մնացել Ադրբեջանի հսկողության տակ անցած Ստեփանակերտում, համագյուղացիները զարմանում են։ Գնացել է Աղդամ, որ ընդեղ է եղել, ընդեղ մնացել է, պահել են այդ աղջիկը բանը, հետո դուրս է եկել, չգիտենք, իրան պապայի տունն է եղել, ինչա Խնձորուստան, ընդեղ է եղել, մենք ենք, որ մահացել ասել ենք, վատ ենք զգացել։ Ասեն գոնե լա տղեկը չէին ասել, որ ախե դուրս են գալիս, լի եկախե մեզ հետ տանենք։ Ընտանիքում ասում են մայրն իրենց չի լսել։ Խրամորդի համայնքապետը պնդում է գյուղից տարհանվել էին բոլորը, Վերան այնտեղ չէր։ Կինը ըստ Հովսե Պոհանյանի հոգեկան առողջության խնդիրներ ուներ։ Եղել է մի երկու դեպք, որ ուզել է վերադառնա ակնա, մեր դիրքի տղաները, համագյուղացիները չեն թողել։ Ահա, թե որ գնար, գնելու էր գերի։ Դին Հայաստան տեղափոխելու հարցով Բաքվի հետ երկխոսություն կա, առաջընթաց չկա։ Չեմ կարող որևէ առաջընթացի հետ կապված մեկնաբանություն անել, հաշվի առնելով, որ որոշումը և դրա հետ կապված մանրամասներ իշխանությունների ձեռքերում է, կողմերում։ Ադրբեջանի պետական քաղաքականությունն է հային տառապանք պատճառել, ինչքան հնարավոր է շատ։ Տարեց կնոջ դին հարազատներին չփոխանցելը միայն սրա հետևանք է համարում իրավապաշտպան Սիրանուշ Սահակյանը։ Միջազգայինորեն կա հստակ ամրագրված իրավունք, որ դին պետք է հանձնվի ընտանիքին, և դրա անհարկի ձգձգումը հանգեցնում է մասնավոր անձնական ընտանեկան կյանքի իրավունքի խախտումը։ Կարող էր այս փոխանցումը ձգձգվել միայն մի դեպքում, եթե փորձաքննությունների կարիք լիներ, բայց այս դեպքում Բաքունի սկզբանե էր հայտարարել, թե ինչից է մահացել կինը։ Իրավապաշտպան Սահակյանն այս ամենը անմարդկային վերաբերմունք է որակում։ Ցավոք ասում է, Ստրասբուրգի դատարան անհապաղ միջոցի կիրառման դիմում ուղարկելը օգուտ չի տա։ Մի քանի գործերով մենք փորձարկել ենք և դատարանին խնդրել ենք անհապաղ միջոց կիրառել, պարտավորեցնելով Ադրբեջանին մինչև գործի վերջնական լուծումը ընտանիքներին հանձնել դին։ Ցավոք սրտի այս առումով դատարանը ավելի պահպանողական դիրքերից է հանդես գալիս, և այս միջնորդությունները չեն բավարարվել։ Սակայն եվրոպական դատարանը պետք է այս առարկին միջազգային իրավական գնահատական տա, և կա անհրաժեշտություն անհատական գանգատ ներկայացնելու, շեշտում է Սիրանուշ Սահակյանը։ Այս գործը ունի ռազմավարական նշանակություն, փաստական հանգամանքները առանձնահատուկ են, ունենք բնիկ Արցախցու մահ, որի ընտանիքը տեղահանվել է, և դին չի հանձնվում ընտանիքին պատշաճ անձնական կրոնական համոզմունքներին համահունչ ուղարկավորելու տեսանկյունից, պետք է արձանագրվի այս իրավունքի խախտումը, և դրա կանխման ուղված քայլեր պետք է ձեռնարկվեն։ Սա նաև պետության միջազգային պատասխանատվության խնդիր է։ Արցախի հայաթափումից հետո Վերա Աղասյանն առաջին հայն է, որ մահացավ այնտեղ, ըստ բաց աղբյուրների։ Բաքուն մինչև այժմ որևէ թիվ չի ներկայացրել, թե ի վերջո քանիսը մնացին Արցախում։ Հայաստանում այնտեղ մնացած շուրջ 1 տասնյակ արցախցու են հաշվում, որոնց Ադրբեջանի իշխանությունն այժմ պահում է մի հյուրանոցում։ Արցախի օմբուդսմեն Գեգամ Ստեփանյանն ասում է, միայնակ տարեցների ու հոգեկան առողջության խնդիրներով մարդկանց ցանկ ունեին, շրջում փորձում էին բացատրել, որ մնալը անվտանգ չէ։ Լինում էր դեպքեր, երբ որ տեղում սպառնալիքներ էինք ստանում, այդ թվում նաև սառը զենքի կիրառման դանակ էին հանում, ամա մարդիկ, ասեմ, այնինչ որ լսել եմ, հա, այդ մարդկանցից մի մասն ասում էր, մեզ տանում եք Հայաստանում բոմժ սարքեք։ Ըստ Ստեփանյանի, մնացողները նաև վստահ էին, որ այդ գաղթը ժամանակավոր մի բան է, բոլորը վերադառնալու են։ Նախորդ տարվա հոկտեմբերի 3-ին ամենավերջին ավտոբուսը Ստեփանակերտից դեպի Հայաստան շարժվեց 19 ուղևորով։ Մարդիկ, ովքեր որ խմիչքի հետ ծեր ունեն, որոնք որոշակի հոգեբանական խնդիրներ ունեն։ Այդ վերջին ավտոբուսում ազատ տեղեր կային, բայց Վերա Աղասյանն ու էլի մի քանի արցախցիներ մնացին այնտեղ։